էլեկտրաէներգիայի թանկացում։ 10 դրամ թանկացում մեկ գիշերվա ընթացքում։ Բաղնիքում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առաջ սալիկներն են, աներ զոքան չհավաքացում։ Պետք է գնայինք Կերամա Մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Ասեցի թանկ չի։ Հա էլի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալական է։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Կերամա Մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կառաքենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն օրը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորրը մեկնում ենք ծառայության, առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար, զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր մեզնով է հպարտ, մեզնով է կանգուն, զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր մեզնով է ծաղկուն, մեզնով է անպար։ Լուրջ եմ ասում, Վարդանյանը տվեց, ասեց կտանես տղեքի հետ կուտեք։ Нет, брат, это он купил. Ինչ մարդ է այդ Վարդանյանը, գնացե միրգը ավետենը մեկ։ Ռստում ջան, мы ни в чём не виноваты, ապեր։ Мы просто туалетная вода налили Մելոյի на кровать, ապեր։ Որ մյուս անգամ էլ քեզ Մելոն ասեց հանվի, տուր բերնի։ Համբարձում։ Մու։ Էսի ուրիշ բան։ Արես ինչ ես ասում, մասս տվել եմ գցել փրտվես պատրի, թող այն մզմզ։ Լավ էլի։ Արա ինչ է լավ էլի, արա։ Արա, արա ստե ես եմ ճիշտ ու սխալը որոշում, արա։ Հիմա դու որոշում ես, ես քեզի կողմ եմ կարտոշկա կլպելու ստալոկի մեջ կաշիկ կլպում եմ, թե խաշում եմ, թե եթում ես պոլիգոներ քո համար բիգուշի մեջ ես աշխատում։ Լավ էլի։ Ինչ ա եղել, Ջամշան։ Արա, այս ջահել իրեն լավ չի պահում, արա։ Յա, արդեն էս կարգի, հա։ Բան չի չէ որ։ Հա մին ասաց դաբրոն տվել ա, թուղթն է ձեռս ա, պրծավ գնաց, պիտի դվիժեն անե, ինչ չանեմ որ արա։ Ջամշ, գնա վաշտ։ Աբե լավ էլի կայմակ սրա հարցերը լուծեմ նոր։ Ինչ ա եղել, ինչ հարց պիտի լուծես։ Աբեր, սրա մերկու բան պիտի ասեմ, որ այս ջահելը ջոգի որը որից հետո է, ախպեր։ Էսի իրա ճիշտը թողել ա պալիգաներում, աբեր։ Ջամշ, գնա վաշտ, հա։ Հա լավ էլի Մակար ջան, ես է ձեր նման հարց լուծող տղա եմ։ Թողեք մա սրա հարցերը լուծեմ, տենամ իը։ Ախտն սուբախտն նայցն շվայցն արա։ Գուբախտն նստիցն ջամշնիցն արա։ Երես ինչ ասիր որ աբեր։ Դրա համար սենց ախմախ բաներ անելու փոխարեն լեզու սորվի, որ ասածս հասկնաս արա։ Ջամշան, 2 րոպեից վաշտում ելնես։ 3 րոպեից վաշտում ելնես, աբեր։ Գաս մա քեզ ասեմ որը որից հետո է արա։ Լավ էլի։ Արա, 3 րոպեից վաշտում ելնես, արա։ Անտոն, ինչ է էլի, այ եղբայր ջան, գալաս ինձ բացատրես, ինչ է էլի, այ ամլիկգավ։ Դու քո համար ջուր էիր խմում առվակից, մեկ էլ ինչ։ Էսի ա տեսել ընկած։ Ասում են չես տարածքը կեղտոտում, ասում եմ ես չեմ կեղտոտի, ասում է սուտ ես ասում, վրես մունաթ ա գալի։ Արա, էս ինչ է կատարվում, արա, սրա դեմը պետք է շուտ առնենք, թե չէ էսի մեզ էլ կուտի, արա։ Լավ, դու քո համար գնա ձեր վաշտ, ամեն ինչ նորմալ է, գնա, հանգած չլացես։ Ես չեմ թողի, որ գոլշ գայլը ուտի քո թմբլիկ պոչիկը։ Ջամշ։ Հա ջան։ Մես ի՞նչ գազեր մազեր ես անում։ Բա ինչ անենք, Մակար ջան։ Բա ինչ անեմ, այդ չարը տանեմ։ Գալիս են տարածքի կեղտոտում են, հետո չեն ուզում մաքրեն։ Բա պետք է տիրություն արվի, չէ՞ այդ անդերը։ Տիրություն անողն էլ դու ես, հա։ Դա ամեն մարդ իր չափով էլի, Մակար ջան։ Մակար, այդ վիճակահանությունով լավ տղեն մինչև երբ ա ուժի մեջ ա բեր։ Չգիտեմ։ Պետք է սրա դեմը առնենք շատ արագ, թե չէ էսի թփլոշանալու հակումներ ունի։ Լավ էլի, բա Խոջան ախպոր պես է։ Ջամշոյան, հարց ես լուծում, դվիժենի ես անում, ինչ ես անում։ Այդ սաղ մեր վաշտի շրջանակներում։ Հա, բայց տես ոնց կլինի, անի, Մակար ջան։ Կլինի։ Մեր վաշտի շրջանակներում։ Ջամշոյան, էն Անտոնն է եկել քեզ ա հարցնում։ Ագնաս, այս ա գալիս։ Բան չասես այդ տղուն։ Չէ, ոչ հիմա չեմ ասի։ Առաջից չորեցի, գնամ հիմա էլ եղել։ Այ Մակար ջան, այ աղբենյակ ջան, պետք չի սրան այսքան երես տալ, ասում եմ։ Մոտս էլ ճշտի դասեր ա անցնում։ Սենց որ գնաց մեր դեմ կհելնի, հասկանում ես։ Վախեցար։ Ես իսկի մի տարեկան ժամանակ, երբ որ լիֆտի մեջ էի մնում, լուսերը գնում էր, այդ վախ չէի վախում դաժե։ Դու մի տարեկան վախ շատ էիր հասկանում, այդ ինչա որ մի հատ է վախենայր։ Չէ, բայց ես հիմա լրիվ դրամայի ժանրի մեջ եմ։ Ասում եմ, պետք է չթողենք, որ էսի մեծնա։ Այդ ինա դու ենք տենց արել, Մխո ջան։ Որ Ջամշյանը մեր ուվանյատից հետո ստե դվիժենիներ անի, էլի։ Դե եթե տենց ա, ուրեմն ես իմ ձևերով իրա օդերը կփակեմ։ Ոնց Մխոն ստե ելնի ու իրա բոյի, իրա ջանի մեկը գազեր անի ստե։ Դե չխկելը փակ, էլի։ Ե։ Արի ստե լևանում, ասում, արի պատի հետ է։ Ապե հազարը չտվիր, տղեքին ասելու եմ։ Լավ, լս ինչ եմ ասում։ Հələ հետաքրքրի տեսով կուզի վերեմ բոր բռամ, ապե, բայց է ժանով էլի։ Հələ տեսով կուզի, որ վերեմ բոր բռամ էլի։ Արի ինձ ասա, եղավ։ Դավայ։ Յա, ինձ ուզում ես շուսրի ավատ տնես, հա։ Չէ, ապեր, ես կլվամ, դու կչորացնես։ Դե լավ, ոնց ուզում ես։ Աջա։ Լավ է, մտել ես դերից ներսը։ Կուրբան քեզի։ Լավ է, լավ է, այդպես շարունակել։ Սկսեմ, որ այսպես լավ քեզի դրսևորես, մեր զորացրվելուց հետո դառնաս Մակար տվան։ Յա, լուրջ ես ասում, ապեր։ Հա, բա դու չանես էլ ով պիտի անի։ Իմացել եմ, դաժե այսօր թեմա մեմա ես ունեցել, հա։ Եարա, հա, կուրբան քեզի, տանտումն արա իրան խելոք չէր պահում։ Երասյալ այդ տղա։ Ինչ բան էր ասում։ Այ աղբենյակ, բայց սենց ոնց կլինի, ասենք, ես էլ ստե ծառայելու եմ ու, ասենք, Հա, նեղվիս կա, հա, որ մեր Ջամշը պիտի ստեղ դժենի բաներ է։ Լավ է, այ աղբեր, կատակերգականի մեջ եք հաստատ։ Դե լավ, մի կուզեք իրար է դերեկը, մի ինչ ասեմ, չի եղնի։ Այ Մինաս ջան, ես ինչ ես ասում։ Ինչ ասում որ։ Ջամշ, դու ահագին պոտենցիալ ունիս յախշի դառնալու։ Սեմ, եթե քեզ իսպես լավ դրսևորես, դու խնդիր չես ունենա։ Կուրբան քեզ ինչ կարա։ Բաբա աբեր։ Ցավը բանա։ Ես եմ խել քանդակում ես եկեր ինչ էր ասում։ Ախ, մորս պայծառարև։ Գլոբուս, գլոբուս, կայնի, իշնող կա։ Լվացիք։ Հա, Մելո ջան, Գագոն լվաց, ես չորացնում եմ։ Չորցրա, չորցրա, ես էլ ձեզի պիտի չորցնեմ։ Այ չվառես։ Չեմ վառի։ Վախերդ կորցրել եք այդտեղը։ Լավ մաքրվել է, չէ՞ Մելո ջան։ Այ շատ լավ է մաքրվել, արի հո դերա։ Գալորով ես լվացել արա։ Լվացքի փոշի ո։ Լո դերա մի ադեմ։ Բես պարդադիր չեմ մոտիկ եք սերվից եք ու կա։ Մելո ջան, Համոն ինչ բերել է, ես դրանով լվացել եմ։ Դո ինչ է բերե Համոն, այդ տեղա քլոր է բերե։ Կամ որ բերեք մի ադմ չնայես ինչով կլվաս այդ տեղա։ Է՞։ Ոմշում լսեք, ծոնձի չի հետաքրքրե։ Կերտակ, երգուսով, այսօր իրգուն, ընձի մի ադմ թազա, բարձիր ես մեկը վերմակ, հասկացար, ընձի չի հետաքրքրե։ Հակառակ դեպքում գիտեք չէ, հուլիս ամսին լենական ինչ փիս մարոս կեղնի։ Քլոր էր բերե, հա։ Գագո ջան, լվացքի փոշի չկար, տղեկը էս տվեցին, բերեցի։ Գագ ջան, մի կատաղի ապեր։ Ո՞նց տղերքը էսի տվեցին, Համո։ Ես ինչ ես ասում, արա։ Բա։ Լավ տղա ես դիմացի, դժվարությունը տղու համար ա։ Բայց ամենակարևորը ու ամենադժվարը բարձի երես ու վերմակ ճարելն ա։ Կռիվը գցիր մեջները քաշվալ մի կողմ, հա։ Հա, մի մխոն ընկել է ճամշի հետևից։ Աթոռի կռիվ է։ Ճամշին է պրախուտ ես տվել, սա իրար կուտեն։ Թող ուտեն, թող իրար զարգեն, հետո ես կբացատրեմ որը որից հետո։ යախշի, යախշի, սաբանին թող ինչ է։ Ապա ես մի հատ գնամ բուժկետ գամ։ Ինչ կա։ Ելենայից բան պետք է հարցնեմ։ Չէ, բան պետք է չհարցնե։ Մի բդերտաս է Ելենա ջան, կդորում սպիրտ կուտաս, նոր եմ թրաշվել, իմ դեզինֆեկցիա անեմ, պես չէ։ Հա, տենց հա։ Տեսար։ Դե գնա, գնա ախպեր ջան, քանի ես կեղդոդոտը մաշկը շատ չի կեղդոդ, էլի, գնա, արագացա։ Չպծրեց, հա։ Մի քանի օր չպծրես, մտքի մեջը բայտե ինչ ես, գիտես։ Թե մեր ընկերն է ինչ պիտի ասի։ Դե ընկերական ասեց, էլի։ Ինչ ես բերանդ բաց է։ Այսօր մի հատ բայտե քեզի քաչեցնենք։ Նե։ Հա ինչ այդ տղա։ Էս ինչ է վիճակը, դե մի հատ գլխարկը տանեն։ Լավ էլի մինաս։ Հանել այդ տղա։ Օրինակ սիգ ինչ է, սիգ ինչ է։ Իամ քաչեցնենք ախպեր ջան, շուշա թրաշենենք, նորմալ կուկա էլի։ Ա, տես բան չկա։ Հա ճշտել ես, հա, որ չկա տես բան։ Մենք է սխտոր կսենք։ Ա, դե թա։ Ասա։ Սուսիկ ջան, կարանք քեզ մի բան խնդրենք, էդ այնց բանա, որ կյանքի ու մահվան հարց է։ Ում կյանքի։ Մեր։ Արդեն անհետաքրքիր է։ Մի քիչ էլ մելոյ, Սուսիկ ջան։ Մի հատ կորեք հա ստեղից, է։ Լուրջ եմ ասում, Սուսիկ ջան։ Լուրջ է ասում, Սուս ջան։ Սուսիկ ջան, դու զորամասից դուրս ու ներս անելու ձև ունես, էլի։ Կարես մի հատ բարձր ես բերես, փողը տանք բերես, էլի։ Բայց գիտեք չէ՞ պատվերները ինչ թանկ է։ Բայց այդ մեր համար չի, Սուսիկ ջան, Մելոյի համար է։ Մելոն մնացել է առանց բարձր ես, Սուսիկ ջան։ Ռուբո ջան, լավ ես։ Իմ երեկցա բարձր ես վերմակը ճարիք։ Հա, բա ոնց Մելո ջան, ապեր վերմակը քոննա լվացել ենք։ Բարձր ես էլ թափ թազա է։ Թափ թազա է։ Ելեք, ելեք, տեսնենք ինչ եք եղել։ Էս ինչ է ծո։ Լավն է, չէ՞ Մելո ջան։ Շատ։ Ձեռը կարե ձեզի այ տեղա։ Գագոյի մտահղացումն ապե։ Քշվել եք այ տեղա, սավսեմ կորցրել եք ձեզի։ Էս ինչ կապիկություն է։ Լսի արա, Համո, Սաղ զորամասի պատերը պիտի մաքրեք, այ տղա, սատ կծանեմ գ, ռադ երեքսի։ Բայց ի՞նչ է սրա դուրը չեկավ որ։ Ճիշտն ասած չգիտեմ։ Իսկ դու հորդ, էրիկա ինձ ամենտեղ գցես։ Գագոյի մտահղացումն է։ Գագոն ինչ արի, որ Սուսիկը հետ է առե բերե։ Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ iOcean X8, քո սմարթֆոնը Rich Electronics-ում։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Մի Երևանը հավաքվել է հրապարակի մոտ, Շարլ Ազնավուր է լսում։ Լավ, այդ շատրվաններն էլ կան։ Ես որ հələ բանակ չէի եկել, ժամը 6-ին տղեկով հավաքվում գնում էինք հրապարակ, որ կարենայինք առաջի ռյադում կանգնեինք, էլի։ Հա, դուզա, ով էլ մի քիչ ուշ էր գնում, ոչ մի բան չէր տենում, մենակ մարդկանց գլուխներն էր տենում։ Տղեկ, ո՞վ ատ է լողացել։ Հիմա չեն թող մտել լողանալ։ Հա, բայց մի քանի տարի առաջ մենք տղեկով գնում լողանում էինք։ Փաստորեն դու ես եղել, հա, տենց սպիտակ վարտիքով։ Հա, հետո էլ որ լողանալուց այդ թումբանի ռեզինները թուլանում էր, վերներից ընկնում էր, չէ՞։ Դե բան է, բասեյնի մամուռն ա եղել, էլի Հակոբյանը։ Արա, հանգստացիլը։ Տենաս տուրիստները քեզ այդ սպիտակ թումբանով որ տեսել են, ինչ են մտածել, Հակոբյան։ Դե Երևանի տեսքը գցել ա, էլի։ Արա, չափերիդ մեջ մնասի։ Ձեռներդ էլ է։ Է լավ, կերակ իրար։ Вообще ինչի ես կողքից պարկած, արա գնաս տեից։ Արա Հակոբյան, ընես չանես, вообще ղրկեմ քեզ երկրորդ յարու։ Յա, վերջացրեք մի հատ։ Արա Հակոբյան, ընես մի արա, որ ունեմ մի երկու, իրեք չորս հատ արա ճշտի չապալակ կպեմ քեզի վրա։ Դու լը սպասի, ես քո հետ վաղը կխոսամ։ Արա, էս ինչ եք իմացել, հանգստացեք քնեք, լավ։ Դու вообще ես են չեմ սրա հետ քնում, է։ Հետ չէ, կողքը։ Դրանք շատ տարբեր բաներ են։ Հա, էլի։ Արա, էս ուր։ Անցի գնա տեղը թլը։ Ես այդ գործատու հետ ինչ գործ ունեմ, այ մարդ։ Ուրիշ վաշտերում է իմանան, իրա հետ եմ քնում։ Ասի հետը չէ, կողքը։ Է, հա, էլի։ Հակոբյան, լուրջ եմ ասում քեզի։ Մա ինչ եմ ասում։ Արա, ինչ չանես, որ վաղը սաղ վաշտը մենակդ մաքրես, էլա։ Չէ, հա։ Դե կտենաս, արա։ Տղեկ, իսկ ասենք, կարող է քնենք։ Ուր եկավ նստավ շնչիս, արա։ Արա, այդքան ազատ մահճակալնյակ կա, գնա պարգի էլի։ Դե լավ էլի, մխո, արդեն հարմարվել է։ Այ մոլս պայծառարև։ Գարիկ ջան, մի բան հացի քնենք էլի, ներվայնացա։ Սենց բան կլնի տու։ Хорошо, братан։ Դանդաղ կացես։ մորս պայծառ Արա, արա, արա։ Ինչ։ Արա, արա, այ, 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 տիզ, այ, արա։ Ինչ է։ Ինչ արիր դու արա։ Զուգարանը ինչ են արում։ Արա, կարող է Արմագեդոնը սկսվավ։ Չէ, հələ չի սկսել։ Դու ինձ սաղ-սաղ թաղեցիր, հմբո արա։ Ողորմի։ Ինչ։ Էս ինչի քնած չես։ Էս տակը տես արե։ Հավաքի քեզ էլ, այ տղա։ Հագնվի ներկայացի, տենանք ինչ ենք անելու։ Արա, էս ինչ է լավ, արա։ Ոնց մի վայրկյանում ամեն ինչ հօդս ցնդեց։ Ո՞ւր ես դու, Մխո։ Ո՞վ ես դու, Մխո։ Ի՞նչ ես դու, Մխո։ Ինչո՞տ ես դու, Մխո։ Ինչո՞տ ես դու հիմա, Մխո։ Հիմա որ իմացան էսի ա վրես արել ես կործանվա, ես իմ մահկանացուն կնքեցի։ Արա, այ փոշի, այ ամեոբիաս, այ լամբիոս, այ տենիուս, այ տրիխամանոս։ Էս ինչ արիր դու, արա։ Այդ տրիխոմանոսը ծանոթ բառ էր, գիտես։ Ուճուր ժամանակ ունեցել է մեր ճիճույց։ Ինչ ես խոսում, արա։ Հələ մի հատ տակդ նայի։ Տակս։ Տակդ։ Նայի հələ։ Թաց ա։ Սուս, ձենդ կդրի։ Էս տակս եմ արել։ Արա, սուս մնա, ասում եմ։ Արա, լավ է։ Հիմա ինչ ենք անում, Համբո։ Շուտ վեգալում ենք, դոշակդ գցում ենք, պատուհանի գոգին, չորանում ա, առավոտը հետքերը անցած ալնում եղավ, դու տակդ չես արել, հիշի, դու տակդ չես արել, ես եմ տակս արել, Մխոն ա տակ արել, եղավ, եղավ Մխոն ա տակ արել, դու տակդ չես արել, հանկարծ ու հանկարծ բերնիցդ չթռցնես, Համբո, հասկացար։ Հա, հա, հարց չկա։ Թե չէ կտանեմ քեզ մեր քիմիայի ցեխ, կաղան կփոշիացնեն, տատականի տեղ կսարքեն, հա, ձյաձյաները, հու։ Հա, հարց չկա։ Հա։ Էս քո վրա էլ ա թափվել։ Արա, սուս, ախ, ձենդ ասի։ Իմ վրա չի թափել, ես եմ արել տակս, հա, տենց, ես եմ արել տակս, իմ վրա չի թափվել ոչ մի տեղից, ես եմ արել տակս, Համբո, հիշի։ Դե վեկաց։ Էս ինչ ա։ Կամաց, կամաց, էդի մխոն տակն ա արել, էլի էդի։ Չէ։ Բան չես բերել դրել վրաս, այ ողջ արա։ Տո, կամաց այ մարդ, ասում եմ, սպասի մինչև պատուհանը բացեմ, դնենք, որ չորանա։ Յա, արա, չդարի տավի անթարկես, փախես բերա, քցե բերա, քելեմ կաշին տիկ քարե ողջ արի մեկ արա։ Ինչ ա եղել, տղեկ։ Մխոն տակն ա արել։ Ոնց տակն արել ա։ Դե հա, անենց էլ նապորով պզզրեց, որ իմ դոշակն է թրջվա։ Как это։ Դե ասա դու էլ արել ես, էլի։ Դե, ինչ մեղքս թաքցնեմ։ Մխոյի վրա։ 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 Հմբո։ Հմբո։ Արա։ Էլ հələ մարշդ նավակի գնա քո տեղը, դե շուտ արա, արա։ Ու հիմի ասել էի, հա, ասում եմ, հել գնա, հել գնա տեղերդ, քանի չեմ հել էդուց գցե քեզ։ Շուտ արա, դավայ։ Բայց խի է։ Հիմի ասել էի, հա, թե խի։ Դավայ, շուտ արա։ Արա։ Քո պոշկեքը հետ կզանում, հա։ Չէ։ Էդ կապ չունի։ Էլ սրանից հետո вообще վերևս չքնես։ Էս ինչ կաշմար էր արա։ Թողեք հələ քանդեք։ Կամաց այ տղա, կամաց կարող եմ, բայց ճավասոր սաղ շտաբը կա ստեղ։ Թողեք հələ, որ դու փոշմանելու ես։ Թողը։ Շուտ, շուտ, մենակ գոջի, վայ, մերոպե, մերոպե, Մախմուդ ջան, քիչ եմ արագացել, հա։ Ահա, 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 ահա։ Թողեք մինս, մոտ մազերի ձեռ եք տվել, է։ Եղավ, հարց չկա։ Բարուշ ջան, քսես, ինչ եղավ են, գել-մել էլի կօգտագործես։ Հա, նորմալ է, հա, լավ, Թողը։ հա։ Մազերից մի հատ կպել եք, փոշման եք։ Всё, էլ բան չեմ ասում։ Ահա։ Եղավ ախպեր ջան, հարց չկա։ Մաշինկեն տուր էլ է։ Տվեց։ Մի հատ էլ ալե։ Գնաց։ Ախպեր, դե փորս ցավում էր, ասի թուլացնեմ, էլի։ Փորը ցավում էր, գլուխդ պատին տայր, ուժեղ։ Դու սրան պետք է մի լավ սատկացնել։ Ինքը նման չի մնացած տղաներին։ Ինքը միակն ա, ում կողքը ես ինձ ապահով եմ զգում։ Տղեկ ջան, Ջամշն է հրցն, հա։ Չէ, ինչ կա որ։ Դե մեզ փող պիտի տար, ասեց կգաք մեր վաշտ կտամ։ Ինչ փող է։ Ինֆարկտը, տենց դլբով մեծ դոշերով ծյոծյա է։ Ծյածյան ինսուլտ։ Մեզնով է հպարտ, մեզնով է